Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Պարոն Հովհաննիսյան, այս պահի դրությամբ ձեզ ինչ է հայտնի և ում գործով եք ներգրավված։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ այս պահին ըմբռնումով մոտենալ, որ շատ տեղեկատվություն, մեծ ծավալով տեղեկատվություն հայտնել չեմ կարող, որովհետև մենք էլ այս պահին չգիտենք, թե կոնկրետ քանի անձ է ներկայացվել կամ բերման ենթարկվել, կամ ձերբակալվել, կոնկրետ որ ստորաբաժանում են գտնվում, ասեցին, որ Այգեձորում են, Այգեձորի ստորաբաժանում էլ մարդ կա, այստեղ էլ մարդ կա, բայց կոնկրետ քանակության մասին չգիտենք։ Ունենք տեղեկատվություն, որ այս պահին մի անձի է մեղադրանք ներկայացվել, քննարկում է խափանման միջոցի հարցը, մեկ անձ ձերբակալված է։ Մեղադրանքի հիմքը։ Այն, ինչ նմանատիպ դեպքերում լինում է, ընտրակաշառք, բարեգործության դրույթների խախտում։ Կներեք, Դավիթ Ղազինյանը նոր տեղեկացրեց, որ Գետինի անձանց նկատմամբ է մեղադրանք, տեղեկությունները։ Դե հենց նոր եկա, քննարկում ենք դեռ, մեկի վերաբերյալ ունենք, մյուսի վերաբերյալ հավանաբար արդեն եղել է այս պահին։ Իսկ բերման ենթարկվածների թիվը նույնն է, թե ավելացել է։ Բերման ենթարկվածների թիվը վերջին տվյալներով 15-ն է, այս պահին այլ տեղեկատվություն չունենք, բայց եկեք դա էի ուզում ասել, հա, բայց եկեք քննարկենք ընդհանուր իրավիճակը, հա, այն հապճեպությամբ, օպերատիվությամբ, որ ուժային կառույցները, իրավապահ համակարգը արձանագրում է և արձագանքում է այս դեպքերին, եթե այս օպերատիվությամբ արձագանքեին մնացած բոլոր դեպքերին, ծանր հանցագործությունների դեպքերին, ամեն օր գրեթե համացանցը ցնցում է մի նոր սպանություն, մասսայական սպանություն, հասարակության աչքի առաջ սպանություն, եթե այս նույն օպերատիվությամբ աշխատեին, ապա մենք ունենայինք հանցավորության էական նվազում, ինչը այս պահին չունենք։ Ինչի հետ է կապված, այո, կարծում եմ, որ ուշի ուշով հետևում են Ուժեղ Հայաստան կուսակցության գործունեությանը, որևէ փաստաբան չի կարող, չգիտեմ, խրախուսել առերևույթ հանցանքի ցանկացած դեպք։ Այս պահին կրկնում եմ, մեղադրանքին ծանոթ չեմ, հետևաբար իրավական գնահատական տալ չեմ կարող, բայց կրկնում եմ, այն օպերատիվությունը, այն համակարգվածությունը, ինչը մենք տեսնում ենք, ծավալում է Ուժեղ Հայաստան կուսակցության շուրջ, գնահատում եմ որպես քաղաքական հետապնդում։ Այո, ինչու՞ չէ նաև, դրա մասին հնչել են նաև իշխանության թևից հայտարարություններ, հետագայում կուսակցության արգելք մասնակցելու ընտրություններին։